Դրդում է, ասում է, գնացեք եկեղեցիներ եւ երբ որ վեհափառ հայրապետի հիշատակությունը լինի, կոպիտ ասած դեբոշ սարքեք։ Դու պատկերացնում եք, ըստ էության մեր Վահանն էլ շատ ճիշտ նշել էր, որ սա քրեական օրենսգրքի 209-րդ հոդվածի դրդչություն է։ Կոնկրետ հոդված ունենք, որ Ծեսը խանգարելը դա հանցագործություն է։ Եվ ինչ որ մարդիկ կան, որ փորձում են ինչ որ զուգահեռներ անցկացնել այն դեպքերի հետ, երբ որ մեր բարեպաշտ քրիստոնյաները մասնակցելով պատարագներին, այն մարդիկ, որոնք ողջ կյանքները մասնակցել են սովորաբար պատարագներին, օրինակ ասենք, չգիտեմ, Շիրակի թեմի երիտասարդաց միության անդամները, մասնակցելով պատարագին, տեսնում են, որ թե իրանց առաջնորդին Միքայել Սրբազանին, թե Սրբազանի, թե վեհափառ հայրապետի անունը ապօրինաբար զեղչվում է, իսկ դա ծեսի մաս է, իրավունք չկա զեղչելու։ Եվ նրանք երգում են այդ հատվածը, գոհանամքի հատվածն է։ Եվ իրանք երգում են, դա ասում են, բա դե ոնց եղավ։ Դրանք սկզբունքորեն տարբեր բաներ են։ Անկարգությունը վերականգնելը կամ անկարգությունը խափանելը եւ անկարգությունը խրախուսելը դրանք տարբեր բաներ են։